Ար։ Մերսի մեծ ախպեր։ Ար։ Ստե երկու հատ ա։ Էս մեկով գետակ ձեզի մի հատ ընդհանուր բան կառնեք։ Եղավ։ Մերսի շատ մեծ Մերսի մեծ ախպեր։ Մեծ ախպեր, մի հատ բան կա էլի, կանանք իր հետ խոսանք։ Հա, նստեք։ Ասա, ապե ջան։ Մեծ ախպեր, մի հատ բան էի ուզում ասեի։ Մենք էլ ենք սիրում գողական կյանքը, ուզում ենք ճշտով ապրենք։ Տղերք, այ օրինակ այդ ճշտով ապրելը ո՞րն ա։ Դե մեծ ախպեր, սաղ գողական ադատները, ճշտերը պահում ենք մեր կյանքում։ Հենա ես ու Ստյոպը լավ տանող ենք։ Կարանք մտնենք օրինակ մարշրուտնի մետրո, սրբենք տանենք։ Դե սենց իրար պաս տալով սաղս վիզ ենք դնում։ Դե մեծ ախպեր Ստյոպը ուբլիկա տանում պուբլիկային, մենք էլ տանում ենք։ Մեծ ախպեր, թասիբի համար էլ լյուբոյին խփող ենք։ Դու է որ մեզ մեջ կլնես, вообще, դեմներս խաղ չի լինի։ Դու ում ասես, նախ խփող ենք։ Համ էլ մեծ ախպեր, Ջորջը ցել ունի, գող դառնա։ Էս չորսս է, ոչ մեկից ու ոչ մի բանից վախ չունենք։ Դու մենակ ասա ում ա պետք խփենք, դաժե սռոկե կնստենք։ Ասում եք դուք ճշտով ապրող տղերք եք։ Հա բա ոնց։ Հա։ Դե հա։ Դե մի երկու հատ հարց եմ տալի ձեզ հիմա։ Մամատ աշխատում ա։ Դե հա, կարի գործարանում կար ա անում։ Բա քո պապան։ Հա, տաքսի ա քշում։ Բա ձերոնք։ Մամաս էս դպրոցում հավաքարար ա, պապաս էլ մահացել ա։ Տղերք, ասեք ոնց եք նայում դուք այդ բանին, որ ձեր ծնողները գիշեր ցերեկ չարչարվում են, որ երկու կոպեկ փող աշխատեն, որ ձեզ պահեն։ Դու պատկերացնում ես։ Ենթադրենք, գիշերվա 1-ին մեկը նստում ա տաքսի հորդ, ու հորդ ասում ա մի 30 կիլոմետր քշի էն կողմ։ Էթում ա ու փողը չի տալիս։ Վրեն էլ դանակ ա պահում, ու էդ օրվա 15,000 դրամը աշխատած, վեկալում ա ու թռնում ա։ Կամ քո մաման, որ սաղ օրը մատները ծակելով աշխատում ա, որ մի երկու կոպեկ փող աշխատի, որ քեզ ինչ-որ մի բանի հասցնի։ Ու իրիկունը հոգնած,